Ողջույն սիրելիներս, մասնագետները խորհուրդ են տալիս, որ ընթրիքը պետք է լինի շատ թեթև։ Չի կարելի ծանրաբեռնել ստամոքսը երեկոյան ժամերին։ Ուստի ես ձեզ հիմա առաջարկում շատ համեղ վիտամիններով հարուստ աղցան, որը նաև շատ հագեցնող է։ Ուրեմն ես օգտագործելու եմ նեխուր, որը արդեն նախապես լվացել եմ, չորացրել քամիչի մեջ և հիմա ահա տեսեք կտրատեցի մանր չափերի։ Ես կօգտագործեմ հազարի տերևներ, նույնպես այն կկտրատեմ և կտեղափոխեմ սալաթամանի մեջ։ Ռուկոլա ունեի տանը և մտածեցի շատ-շատ համեղ կլինի այս սալաթի մեջ։ Ահա չեմ կտրատում, քանի որ արդեն մանրը լվացել և չորացրել եմ, նույնպես տեղափոխենք աղցանի ամանի մեջ։ Եվ փոքր պոմիդորիկներ ունեմ, ահա, սա էլ կտրատեմ, երկու մասի բաժանեմ։ Սելներ օգտագործելու եմ լորամիրգ, կզարմանաք, բայց այո, այս քաղցրը շատ համեղ է լինում այս աղցանի մեջ։ Դդմի կորիզներ եմ օգտագործելու և վերջում իհարկե չիայի սերմեր։ Հիմա ես կպատրաստեմ թանձրուկը, ուրեմն ձետ, բալզամիկ կացախ, սևաղացած պղպեղ և իհարկե աղ։ Այս ամենը լցրեցի ինչպես տեսակ փոքր տարայի մեջ և հիմա կխառնեմ գթալով, վերջում, ահա, թանձրուկը կլցնեմ արդեն նախապես կտրատած բանջարեղենի վրա։ Տեսեք ինչքան գեղեցիկ, գունեղ և շատ-շատ համեղ աղցան է։ Պահքի այս հատվածում գտնվող մարդիկ պետք է շատ վիտամիններ օգտագործեն, կարող եք պատրաստել ինքներդ սիրելիներ և սնել ձեր օրգանիզմին։ Ինչ է մնում ես խառնել բոլորը փայտի գթալով և ընտրել։ Սիրելիներ, առողջ եղեք, առողջ ծնվեք, մի մոռացեք բաժանորդագրվել իմ ալիքին։ Զանգակոճակի օգնությամբ դուք կարող եք ստանալ իմ նոր համեղ բաղադրատոմսերի ծանուցումները։ Ահա այսօր այսքանը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և վերջում ուզում եմ հիշեցնել, կարող եք նաև բաժանորդագրվել իմ աղջկա ալիքին։ Իր ալիքի լինքը կդնեմ մեկնաբանությունների բաժնում, եթե կհետաքրքրի ձեզ, կարող եք բաժանորդագրվել և նաև հետևել Մաղիկլեղին իր ալիքում։ Այսօր այսքանը, սիրելիներ, ցտեսություն։